Ալաշվիդովրի Սորշաբատ Սապլավթա գուրդխավիս գլես աղնիշնով Սակարտուլոս Մարդմայդաբելի էգլեսիա, դիլիդան խախուրալովա Մուխադգորդիս ծմատաս ասապլավոզ է։ Ադգլզե դաղուպուրիկ մինովիս ոջախիս Մուխատ գորջից մատ ասասապլավոզ է դիլիդան խալխրոլո բարի Սակարտոլոս տավիս ուպլեպիստույս մերբձոլի, կմիրի ճարիսկացապիս պատիվիս միսագեպատ մոդիան, ակ դիլիդան մոդիան մատի ոջախիս ծայուրաբի աղխլոբլեպի Հեմատույս ձալիամ նուշնալովանի ադը տրադիցիուլատ իսինի խովոցլս ակմոդիանդա մատ խսովնաս պատիվս միագեպ են։ Սենակշի մոյի խազա սավարդեպուլովա, մերերո չամովի դա միտխրան դետա միոխելի ունդա մովածերով կոնտրակցիո� Ատրիոտի սուլի կոնդա, չեմ պես է նիշնորովանի սարիցրոն կվելա է սրբինցակ արյան, չեմ լոգոր չեմ շվիլս ուղեր, իս է ուղեր կվելասնով, սենի գմիրեմի, կվելա գմիրեմի արյան դա, կվելաս պատիվցինդա, կվելաս վապասեպտ Այս գատաքությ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  Չյեն վարդ ուպրոսի սեժանտի զազապերածի սախելովիս սացպիսի սապձոլոմ ումզադեպիս սենտրի դան, նանդուլ է ծամակ ու արիրո չյենի սենտրի ամսախելս ատարեպս, բագրամ արամխուլոտ զազաս, արամետ սուկոլաս Մուսագոնի է բլատուարդակ մոսուլի վինց Սակարտոլոս տերտորյուն թլիանուբաս տավիշես սիրա, դա մագալիթի մոգծա չույն սուկոլաս թուրասնիշնավ Սկարտոլի գմիրը։ Մոյունեն թադոցուս մինիստրի, մինիստրիս մուադգիլ է թավդածուս զալեպիս մետահորի դա Սամխեդրոյապի, մատ գիտև էրտխել գայիղսեն է սիսինի, գիտև էրտխել մի ուսամ ձիմրես մատ ոջախիս ծեուրեպս դա, մատի սապլավաբի խովիլ Չույն պատիվս մի ուագեպտ դա ուիղսենեպտ, իմ գմիրեպս, իմ չույնս ճարիսկացեպս, իմ ուաշկացեպս, ինձ խոլազի դիդի գայիղո Սամշովլոստույս Սակութարիս սիցոցխլ է, ասետի ադամիանեպիս, ասետի հոպիցրեպիս, Աղդգոմիս դղեսաս սավոլեպտան դակավ շիրեպիտ որ շաբատի դղեմից ուելեպուլ թա դղեիտ իտուլեպամ թելի Սակարտուլոս մաշտաբիտ մոգալակեևի գադիան Սապլավեպս է միակցուց իտելի կարցղի դա պասկա դա իղսեն